Իմ քայլը հիմնադրամի 2019-ի արդյունքները եւ 2020-ին ծրագրվող նոր նախաձեռնություններն ամփոփվեցին ամենամյա գալա ընթրիքի ընթացքում։ Դրամահավաքի արդյունքում հանգանակվեց մոտ 700 միլիոն դրամ։ Հիմնադրամի բարեկամ Քրիստին Սիմոնը խոստացավ կրկնապատկել։ Արդյունքում ծրագրերն իրականացնելու համար հիմնադրամի բյուջեում ավելացավ մոտ 1 միլիարդ 400 միլիոն դրամ։ Նվիրատների հետ հարաբերությունները միակողմանի չէ։ Դրանց հիմքում ընկած է գործընկերության սկզբունքը և ոգին։ Չեք առաջնորդվում ձեզանից փող, մեզանից գործը հարկախոսով։ Մենք դիտարկում ենք այս ամենը որպես համատեղ դիգործ համընդհանուր նպատակներին հասնելու համար։ Գալա ընթրիքին աճուրդի հանված իրերից էին Շառլ Ազնավուրի երգերի հավաքածուն, Նիկոլա Ազնավուրի ստորագրությամբ Կոմիտաս վարդապետի կտավը և ամերիկացի կիթառահար Ալդի Մեոլայի ստորագրությամբ կիթառը։ Ընթրիքին ներկա էին հասարակական, քաղաքական գործիչներ և գործարարներ։ Հատուկ հյուրերի թվում էին մաեստրո Տիգրան Մանսուրյանը և աշխարհահռչակ ջութակահար Գրեմմիի կրկնակի դափնեկիր Մաքսիմ Վենգերովը։ Մենք մեր դերը պատկերացնում ենք հանրային ռեսուրսի համախմբման միջոցով պետության օժանդակելու մեջ բոլոր այն ոլորտներին և հարցերին, որոնք այս պահին պետական ռեսուրսներով դեռևս հնարավոր չեն լուծել։ 1.5 տարվա ընթացքում հիմնադրամը 5 միլիոն դոլարի բյուջե է ունեցել։ Հիմնադրամի ներկայացուցիչները փաստում են արտասահմանից և հատկապես փյուրքահայերից ստացած օգնությանը զուգահեռ աճել է նաև հայաստանյան ընկերությունների աջակցությունը։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։